այս տեխնիկաները մենք գնել ենք, որպեսզի փորձարկենք նաև այս տեսակ ծառայությունները և մենք էականորեն կարևոր հատվածներում քաղաքի հյուսիսային պողոտայում հատվածներում, որտեղ որ շատ մեծ քանակի մարդկանց շարժ կա, նմանատիպ տեխնիկա կարող ենք օգտագործել և այս տեխնիկան նաև այնքանով է լավ, որ ինքը նաև ծանր չի և այն հատվածներում, որտեղ որ քարե սալապատում ունենք, այդտեղ չի վնասի և նմանատիպ տեխնիկայի նաև շարունակական ձեռքբերման նպատակ ունենք։ Մենք ձեռք ենք բերել 12 մեքենա, որոնք որ բազմաֆունկցիոնալ են, 6-ը մեծ, 6-ը մի փոքր ավելի փոքր տեսակի և նրանք ձմեռային սեզոնին դառնում են ձնամաքրող մեքենաներ, ամառային, գարնանային, աշնանային սեզոնին դառնում են աղբահավաքության և լվացման մեքենաներ և կարծում եմ ընդհանուր առմամբ այն տրամաբանությունը, որ Երևանի քաղաքապետարանը որդեգրել է, բոլոր ուղղություններում լավագույն որակի տեխնիկան ձեռք բերելու, կարծում եմ քաղաքի համար շատ կարևոր է։ Ծախսել ենք ընդհանուր առմամբ 609 միլիոն դրամ այս ամբողջ պարկի համար։